Antarabes yet khungi masin gkhosink mer mitke misht anushahodutyun uguk anushapuyrutyun uguk avodev khungin hatkutyun anushahodutyun daradzel e bats khunga miyevnuy zamanak malavan michnatarian mdazelagerbin yev pshshkutyan haman hamatsayn antsialin yete nayink axtaharum er vorovedev Oti մեջ zanazan mandrener gan, yev vor ait tsukh guk ait marenere tsevoma geheratsne. Yev gavadayin vomank bzhshkutyan mech vor hishoghutyun gamratsne khunga, ait tsukh vor ink gshnche vot chapazantsutyamb, ail panagan gervov panaganutyun garoghchatsne, anonk voronk mazi het naev khntir unein mazatapotyuna նաև օկտագար գլա մազաթապության գոգնի նաև քաղցկեղային հիվանդություններուն մաշկ գմակրե դարբեր տեսակի փորփոքումները այսպիսի հավատ կար անցյալին անշուշտ քրիստոնյային համար խունգը աստուծո ներգայությունն է եւ անոր փառքն է խունգին փույրը գպուժե այսօր մեր հոգեկան ցավերը ոչ թե մարմնական ցավերը այս է քրիստոնեական աստվածապանությունը եւ մարդուն գուտա հանգստության եւ պաշտպանության զգացումը մենք երբեմն խունկ կզխենք իմաստը չենք գիտեր իմաստը հանգստություն գուտա իմաստը պաշտպանություն գուտա իմաստը բուժում գուտա հոգեկան իմաստով եւ ինչու՞ չէ մարդկային դրամապանությամբ մորցեք բահմը աստծո խոսքին նաեւ թարգմանությունը եւ աստվածապանությունը մտկովս կսկսենք երևակայել գճնշե երբ որ ծուխը կա մարեն ինչ կլա ծեոմը այդ մարեներն ալ բիդի ծեոմը հերանան տեղմի ետան հետեւաբար խունգը դարբեր խեժերու անուշափույր նյութերեն որ երբ որ ամբողջը այսպես մեկ տեղվին մենք կունենանք այսօրվան խունգը որ հոգին թեղն է եւ այդ դարբեր խեժերը հավաքական անուն մոնին խունգ անունին դակ բայց աստվածաշունչ մադյանի մեջ մոսես մարգարեին գտելաթրե աստված որ հավասար գերվով 4 դարեր իրար խառնավին եւ խունգը հետեւաբար 4 դարերու անվանում է հավաքական գերվով եւ ինչ են այդ դարերը աստվածաշնչական են լադա գնտրուկ ըստաշ եւ հալվե այս 4 ուրեմն դարերը կան որոնք երբ որ հավասար գերբով իրարու հետ կմիանան խունգը կգազմեն